Ողջույն։ Անի կենտրոնի Ժիրայր Սարգսյան գրադարան ստուդիայում զրույցների այս շարքը իրականացնում ենք Ալիք մեդիայի հետ համատեղ, շնորհակալություն Հակոբ Հովակիմյան հիշատակի նախաձեռնությանը, զրույցների այս շարքի հյուրը Տեր Հեթում Քահանա Թարվերդյանն է, Աղթալայի Սուրբ Աստվածածին վանքի վանահայր։ Նախորդ զրույցը ավարտեցինք կուսակրոնության մասին ձեր անուղակի խոսքով, արդյոք այս ոչ հաճելի իրավիճակը չակերտներով ասենք լավ առիթ չէ, որպեսզի կուսակրոնության թեման արծարծվի եւ այս խնդրին լուծում տրվի, ինչպես օրինակ հայ ավետարանական եկեղեցում է, չէ՞, մենք գիտենք ինչ կարգեր են տիրում հավետարանական եկեղեցին, թե ես շատ եմ պարզունակ ներկայացնում, գուցե կան ավանդույթներ, գուցե կա ինչ-որ ներքին պայքար, գուցե կա, ինչ կարող ենք ասել այս մասին։ Կուսակրոնության հարցը առհասարակ 2000, չասենք 2000, 1000 քանի տարի եկեղեցում քննարկվող հարցն է։ Նախ ասենք, որ կուսակրոնությունը հայ եկեղեցում սկզբնական շրջանում չի եղել։ Ներողություն եմ խնդրում, մենք ունեցել ենք չէ կաթողիկոսներ, որոնք ամուսնացած են։ Իհարկե, ունեցել են կաթողիկոսներ։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Լուսավորչի տոհմը 100 տարի, երբ որ եղել է գահին, չի ամուսնացած է եղել եւ կուսակրոն չի եղել։ Կուսակրոնությունը 5-րդ դարում կաթոլիկ եկեղեցում է սկսում շրջանառության մեջ մտնել եւ քննարկումներ են լինում եւ դա հիմնականում պայմանավորված էր անապատական շարժումով, երբ որ շատերը թողնում էին աշխարհիկ կյանքը եւ գնում էին անապատներ ճգնելու համար եւ անապատներում վանքեր ձևավորվեցին եւ վանական կյանքը սկսեց զարգացում առնել 2-3 դարերում։ Հայ եկեղեցում հիմնականում կուսակրոնությունը շրջանառության մեջ մտավ 7-րդ դարում 6-րդ դարի վերջ 7-րդ դարի սկիզբ եւ հատուկ կանոնները մշակվեցին կուսակրոնության համար։ Իհարկե կուսակրոնությունը վանական կյանքը դա ազդեցություն է կրել քրիստոնեական աշխարհում Պաղեստինից, Ասորիքից, Եգիպտոսից վանական շարժումի հետ կապված։ Կաթոլիկ եկեղեցին առհասարակ ինքը ամուսնացյալ հոգևորականներ չունի։ Կաթոլիկ եկեղեցին 6-րդ 7-րդ դարից սկսում է հստակ միայն քահանայության ձևը կուսակրոնությունն էր։ Օրթոդոքս եկեղեցին, ուղղափառ եկեղեցին ունի հայ եկեղեցուն նման ամուսնացյալ եւ ոչ ամուսնացյալ։ Միանշանակ եկեղեցին հայ եկեղեցին խոսքը գնում եմ միշտ բարեփոխումների կարիք ունեցել է եւ դա բնական է, որովհետեւ դա օրգանիզմ է, խոսքը մարդկային օրգանիզմի մասին չէ, որպես կառույց, ինքը նայում են այդ կառույցը ինքը իր օգտավետությունը բերում է, թե ոչ։ Միշտ քննարկման նյութ եղել է։ Դուք օրինակ բերեցիք ավետարանական եկեղեցին, ավետարանական եկեղեցին ինքը ավանդական եկեղեցի չէ, որպես այդպիսին ինքը 19-րդ դարում է ինքը ձևավորվել, իրենց մոտ չեն եղել կուսակրոններ, իրենք նվիրապետական աստիճանակարգը չեն ընդունում ավանդական, ինչպես կաթոլիկ, ուղղափառ, ղպտի եկեղեցին, հնդիկ մալամկար կամ մալամբար, ասորական, եթովպական եւ ուղղափառ 16 ավտոկեֆալ եկեղեցիները։ Մենք ավանդական եկեղեցի ենք համարվում եւ ավանդական եկեղեցիները իհարկե միշտ ունեն բարեփոխման կարիք։ Այսօր հայ եկեղեցին քննարկում այդ հարցը, ես կարծում եմ եկեղեցին որպես կենդանի օրգանիզմ բոլոր խնդիրները քննարկում է եւ եկեղեցու ներսում։ Հարցը նա չի, որ հետեւյալն է, որ մենք ինչու դուք դրա մասին չգիտեք, որովհետեւ շատ հարցեր կա, որ մենք չենք հանրայնացնում եւ եկեղեցին գիտի իր խնդիրները մշակումը եւ իր խնդիրների բուժումը իր օրակարգում է դրված եւ վերջնական լուծումը ոչ ինձանով է գալիս, դա եկեղեցու բարձր ատյանն է, նվիրապետական բարձր եպիսկոպոսած դասն է իր այսպես ասած որոշումը կայացնում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը պետք է վճռական ձայն ունենա կաթողիկոսի ընտրության համարում, ընտրության հարցում։ Նախ ուզում եմ հարցնել, դուք դա ճիշտ եք համարում, որ պետությունը ունենա վճռական ձայն։ Ոչ։
եկեղեցին ունի պետության կամ երկրի նախագահի կամ վարչապետի ընտրության վճռական ձայն։ Եկեղեցին հոգևոր կառույց է եւ սահմանադրորեն եկեղեցին բաժան է պետությունից։ Հնարավոր է հարցեր լինեն, որ այս անձի հետ մենք համաձայն ենք կամ համաձայն չենք, համակրանք ունենք կամ չունենք, բայց դա եկեղեցու ներքին խնդիրներն են։ Եկեղեցին ինքը ունի իր միաբանությունը, իր եպիսկոպոսած դասը, իր ազգային եկեղեցական ժողովը, իր թեմական ժողովները եւ այլն եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ պետությունը պետք է զբաղվի իր գործունեությամբ, իր գործառույթներով, եկեղեցին իր։ Դա սահմանադրորեն հստակ բաժանված է։ Հետևաբար, եթե լինի նման միջամտություն, դա վճռական ձայնի այդ իրավունք իրացում, դա կհամարեք միջամտություն ուղղակի եկեղեցու ներքին գործերի։ Միանշանակ։ Եվ ինչով է տարբերվում 1836 թվականի Պալաժենիայից։ Ինչով է տարբերվում։ Մենք ապրում ենք դեմոկրատ երկրում, մենք ապրում ենք ազատ երկրում, եւ Հայաստանում կա խղճի ազատություն։ Ճիշտ է, եւ սահմանադրորեն դա ամրագրված է։ Այո, ամրագրված է։ Եվ յուրաքանչյուր մարդ ինքը ազատ է այս երկրում եւ հոգեվոր կառույցները իրենք անջատված են պետությունից։ Այո։ Պարզապես անջատված են։ Հայ եկեղեցին 17-րդ, 18-րդ սահմանադրության հոդվածներում հստակ նշված է, որ ինքը որպես ազգային կառույց իր ազգային հոգևոր մշակութային հայ ժողովրդի ազգային ինքնության պահպանման գործում դերակատարության համար բարձր է դասվում։ Եվ հետևյալն է, պետությունը ինչու է սահմանադրությունը ընդունել։ Որպեսզի հիմնարար սկզբունքով բաժանի։ Այո։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Եվ պետությունը պետք է զբաղվի իր գործունեությամբ, եկեղեցին իր։ Բայց արդյոք պետք չի մեզ համար մի այլ օրենք, որը ավելի հստակեցնի։ Ես հասկանում եմ, որ սահմանադրության մեջ կա այդ գրառումը, բայց որը թույլ է տալիս տարբեր մեկնաբանությունների։ Արդյոք կարիք չկա որևէ օրենք կամ չգիտեմ, ինչ նույնիսկ օրենք բառը գուցե ճիշտ չեմ օգտագործում, որտեղ երկրի եկող կամ իրար հաջորդող իշխանությունները կամայական որոշումներ չկայացնեն։ Արդյոք այդպիսի օրենքի կարիք մենք չունենք։ Թե սահմանադրությունը բավարար է։ Բացի դրանից եկեղեցին ունի իր կանոնադրությունը, ազգային եկեղեցական ժողովն է ընտրում ամենայն հայոց կաթողիկոսին, եւ այդ ընտրությունները շատ թափանցիկ են, դեմոկրատ են, Այո։ որ նախ ամենայն հայոց կաթողիկոս են ընտրում, ոչ թե ընտրում են Հայաստանի կաթողիկոս։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընտրում են Հայաստանի Հանրապետության վարչապետին կամ նախագահին, հիմնախորհրդարական երկիր է, ընտրում են կուսակցությանը, իրենք քաղաքական իրենք առաջադրում են իրենց քաղաքական ղեկավարին, ճիշտ է։ Իսկ կաթողիկոս ընտրում են սփյուռքն էլ հետը։ Այո։ Այդ իսկ պատճառով ինքը կոչվում է ամենայն հայոց կաթողիկոս։ Հիմա հետեւյալ, մենք քանի թեմ ունենք, 50-ից ավել թեմեր ունի Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, յուրաքանչյուր թեմ 25000 բնակչության մեկ падգամավոր է ընտրում են թեմական падգամավորներ եւ գալիս են Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, իրենց քվեն են տալիս եւ ընտրում են նաեւ եպիսկոպոսած դարսը։ Մասնակցում է նաեւ Երուսաղեմի պատրիարքությունը, Կոստանդնոպոլսո պատրիարքությունը եւ Անտիլիասը։ Այո։ Հիմա հետեւյալն է, մենք ընտրում ենք Հայաստանի կաթողիկոս, թե ընտրում ենք ամենայն հայոց կաթողիկոս։ Մենք շրջաններ պատմության մեջ ունեցել ենք, որ չենք ունեցել թագավոր, չենք ունեցել նախագահ, չենք ունեցել վարչապետ, բայց ընտրել ենք կաթողիկոս։ Մենք պետք չէ քայլեր կատարենք, որ վերադառնանք 1836 թվականի Պոլոժենիային։ Քանի որ մենք նշում ենք Պոլոժենյան, կանդրադառնանք դրան ուղղակի շատ կարճ ասեմ ինչ է Պոլոժենյան, երբ որ ուրեմն ցարն էր որոշում, թե երկուսից ում պետք է ընտրի, կաթողիկոս ընտրում էր մեկին,
այդ կաթողիկոսը ճամփորդում էր Սանկտ Պետերբուրգ եւ որտեղ արժանանում էր ցարի ընդունելությանն ու ադամանդակուր գահին։ Ճիշտ եմ մոտավորապես ներկայացնում։ Ոչ միայն Եվ նա վեղարի վրա կրում էր այդ դա վեղարի խաչն էր կրում, որը պատմության մեջ առաջի անգամ կրել է Եփրեմ Ձորագեղձի կաթողիկոսը։ Եվ Դավիթ Դանիելյան վեճերից հետո, որ մեծ վեճ առաջացավ եւ ընտրվեց Եփրեմ Ձորագեղձի կաթողիկոսը եւ Եփրեմ Ձորագեղձում որպես նշան նվեր տվեցին ադամանդակուր խաչը, որ հետո գայում դա քաղաքականացվեց եւ նշան դարձավ, որ հետ այսու ումը խաչը կտրվի ադամանդակուր, դա արտոնություն է ստանում ռուսական ցարից լինել կաթողիկոսի թեկնածու։ Բայց չմոռանանք մեկ կարևոր պատմական հարց կա այստեղ։ Ժամանակին Էջմիածնի կաթողիկոսի ընտրության հարցում ավելի մեծ դեր ուներ Կոստանդնուպոլսո պատրիարքությունը, որովհետև Էջմիածնի թեմերը քիչ էին։ Եվ Պոլսի պատրիարքության թեմերը մեծ էին, բնակչությունը հայությունը շատ ավելի մեծ էր, եւ օսմանյան սուլթաններն էին ֆերմաներով հաստատում նաեւ։ Ռուսաստանը, երբ որ քաղաքականապես ինքը Կովկասը վերցրեց, եւ Թուրքմենչայի պայմանագրով 1828 թվականի փետրվարի 10-ին ինքը արձանագրեց Արևելյան Հայաստանի վերջնական անջատումը եւ պարսկական կողմից եւ թուրքական կողմից եւ այստեղ հարցներ արդեն կաթողիկոսի ընտրությունը որ կողմը պետք է հովանավորի։ Փաստորեն նաև քաղաքական հարցի է վերածվել անշուշտ Օսմանյան կայսրության եւ Ռոմանովների ցարական միանշանակ։ Մենք չմոռանանք, որ Պոլսոփ հայոց պատրիարքությունը միջև ցեղասպանություն շատ մեծ դերակատարություն ուներ կաթողիկոսի ընտրության հարցում։ Ես նաև գիտեմ, ես շատ գիտելիքներ չունեմ իհարկե այն թեմայի շուրջ, որ մենք խոսում ենք, բայց ես երբ որ կաթողիկոսների ցուցակը նայում եմ, տեսնում եմ, որ մենք Պոլսո բավականին կաթողիկոսներ ունենք, այո։ Ես որ Գևորգյան հոգևոր ճեմարանն եմ ավարտել, Գևորգյան հոգևոր ճեմարանը հիմնադրել է Գևորգ 4-րդ Կոստանդնուպոլսեցի կաթողիկոսը։ Հետաքրքրական է։ Դուք նշեցիք ազգային եկեղեցական ժողովի մասին, որը փաստացի վերահսկող մարմին է եկեղեցու վրա։ Եթե ես հիմա կասեմ բաներ, որոնք փաստական սխալ կլինեն, դուք ինձ կուղեք, որովհետև կրկնում եմ, իմ գիտելիքների pašարը այնպեսին չէ, որ ես ասեմ, ես կարող եմ սխալներ թույլ տամ, որպեսզի թյուրըմբռնում չառաջանա։ Ես ճիշտ եմ հիշում, որ ազգային եկեղեցական վերջին ժողովը գումարվել է 1999 թվականին, երբ որ ընտրվեց այս գործող ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II։ Ես ճիշտ եմ հիշում, թե ոչ։ Կարծես թե այո, վերջի անգամ դա։ Իսկ ինչու այս ընթացքում չի գումարվել այդ ժողովը։ Նախ ազգային եկեղեցական ժողովը պետք է ունենար իր գործունեության, այսպես ասած, ամբողջական կանոնադրությունը։ Հիմա Մայրաթոր Սուրբ Էջմիածինը մշակում է այդ կանոնադրությունը։ Բացի դրանից տեղի են ունեցել 2 կամ 3 ներկայացուցչական ժողովներ, որոնք պետք է հրավիրեն նաև ազգային եկեղեցական ժողովը։ Եվ մենք տեսեք հայ եկեղեցին ինքը տարբեր ժամանակահատվածներ է ունեցել դժվարագույն։ Եվ օրինակ Գևորգ 6-րդ Չորեքչյան կաթողիկոսին ընտրելու համար Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կազմակերպել է, գումարվել է ազգային եկեղեցական ժողով, բայց գիտեք ինչ դժվարությամբ։ Այո, կարծեմ դա կիսատ է, չէ՞ մնացել։ Դրա համար ինքը տեղապահ է, կարծեմ դարձել։ Ինքը տեղապահ եղավ, հետո նոր կազմակերպեցին, ընտրեցին։ Եւ դրա կազմակերպման գործում նաեւ մեծ դեր է ունեցել, շատ մեծ դեր է ունեցել Ավետիք Իսահակյանը։ Շատերը այսօր չգիտեն դրա պատմությունը եւ եկեղեցին դժվար փուլերի միջով անցնելով հալածանքների, բռնությունների, ունեզրկման, ֆիզիկական ոչնչացման ինքը իրավական առումով չի կարողացել ձևավորել վերջնական տեսքի բերել իր կանոնադրությունները։ Ես այս հարցը տվեցի, որովհետեւ քննադատները Մայրաթորի չէ, ամենայն հայոց հայրապետի այսօրվա քննադատները նաև ասում են եւ օրինակներն են բերում
32 թվականին, երբ որ Խորեն Մուրադբեկյանն է ընտրվել, տեղի ունեցել այդ ազգային եկեղեցական ժողովը, 41-ին գումարվել է, որի մասին խոսեցինք, 45-ին է գումարվել, երբ որ Գևորգ 6-րդը, եւ այսպես շարունակ 55-ին, երբ որ ընտրվել է Վազգեն առաջինը, եւ այդ 39-40 տարիների ընթացքում էլի տեղի են ունեցել, բայց ասում են 99-ից այս կողմ տեղի չի ունեցել, եւ քանի որ կյանքի բերումով այդ ժողովի անդամները կյանքից հեռանում են, վեհապար հայրապետը նշանակում է իրեն հաճո մարդկանց եւ ըստ էության այդ վերահսկողության դերը պակասում է, որովհետեւ վեհապար հայրապետն է նշանակում, ինչ կասեք սրա մասին։ Բայց ազգային եկեղեցական ժողովը վերահսկող ինքը բան չի, կառույց չի։ Ազգային եկեղեցական ժողովը ինքը ընտրություն է կատարող մարմին է, որը իսկ ազգային եկեղեցական ժողովի падգամավորներն էլ ընտրվում են թեմերից եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Հիմա ազգային եկեղեցական ժողովը եթե ունի իր այսպես ասած գործառույթները բացի կաթողիկոս ընտրելուց, պետք է տեսնենք նոր վերամշակված կանոնադրության մեջ ձևավորված։ Ձեր նշած բոլոր թվականներին ընտրել են կաթողիկոս, որը եթե խորությամբ նայենք, նույնիսկ ազգային եկեղեցական ժողովի կարող է 1/3-ը չեն ապահովել քվեները։ Հիմա իրավակ բանը ամբողջական է կամ կանոնական է թե ոչ։ Ազգային եկեղեցական ժողովը, եթե ընտրում է կաթողիկոս, վերջին բարձրագույն ատյանն է, իր ֆունկցիան կատարում է։ Հիմա եթե ինչու պետք է հավաքվի ազգային եկեղեցական ժողովը, ինչ անի, վերահսկի, ինչը։ Վերջի վերջո եկեղեցու գլուխը նվիրապետության մեջ ինքը ամենայն հայոց կաթողիկոսն է։ Նվիրապետական գլուխն է, ազգային եկեղեցական ժողովը հայ առաքելական եկեղեցին լինելով ազգային եկեղեցի, այդ իսկ պատճառով է այդ մարմինը ընտրում կաթողիկոս, որ լինի ամենայն հայոց, որ ձայն ունենան Սփյուռքի բոլոր հայության թեմերից։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար, զրուցում էի Տեր-Հետում Քահանա Թարվերդյանի հետ, Աղթալայի Սուրբ Աստվածածի վանքի վանահայր, շարունակեք հետևել այս զրույցներին եւ միառժամանակ խնդրում ենք տարածեք այս նյութը, հավանության նշան դրեք, նաեւ մեկնաբանեք, ձեր կարծիքը հայտնեք, որպեսզի ավելի շատ մենք ունենանք դիտումներ։ Շնորհակալ եմ։